Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, դիտեք այս ծրագրում։ Այսօր մեկնարկել եւ կարճ ժամանակ անց ընդհատվել է ամենայն հայոց կաթողիկոսի դատավարությունը, դատավորն ինքնաբացարկ է հայտնել։ Դատարանի առջև ի աջակցություն կաթողիկոսի բողոքի ցույց էր։ Գարեգին II-ը իր եւ 6 հոգեվորականների դեմ առաջադրված մեղադրանքը որակել է անհիմն եւ հանիրավի։ Նիկոլ Փաշինյանը ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստում բարձրացրել է Հայաստանի դեմ սահմանափակումների հարցը, ընդգծել Եվրամիությանն անդամակցության հարցով հանրաքվեի անցկացումը հիմա բովանդակազուրկ է։ Ես ստենք պարապում, այս տրինաժորների վրա, Գագիկ Ծառուկյանի կալանավորումից հետո Օլիմպավանը կապարակնքված է, պատանիները մարզվում են դրսում բետոնե եզրաքարերին միջազգային մրցաշարից առաջ։ Այսօր մեկնարկեց ամենայն հայոց կաթողիկոսի դեմ դատավարությունը եւ գրեթե միանգամից ընդհատվեց, երբ դատավորը ինքնաբացարկ հայտնեց հրաժարվելով քննել գործը։ Գարեգին II-ը մեղադրվում է դատական ակտի կատարմանը խոչընդոտելու համար, նույն գործով մեղադրվում են նաեւ եկեղեցու 6 բարձրաստիճան հոգեվորականներ։ Ըստ մեղադրանքի կաթողիկոսը կարգալույծ անելուց հետո չի վերականգնել հակակաթողիկոսական արշավին միացած 10 եպիսկոպոսներից Գևորգ Սարոյանին, թեև եղել է նման դատական ակտ։ Մայրաթոռը պնդում է, որ այս հարցերը դատարանը չէ որ պետք է լուծի եւ որ սա միջամտություն է եկեղեցու ինքնավարությանը։ Դատապարտող հայտարարություններ են արել նաեւ Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը, Երուսաղեմի հայոց պատրիարքությունը, Ամերիկայի հայ եկեղեցու արևելյան թեմը։ Առայժմ լռում է Պոլսո պատրիարք Սահակ Մաշալյանը։ Դատավարությանը տեղում հետևել է իմ գործընկեր Սուսան Բադալյանը։ Մայրաթոռից շուրջ 1 կիլոմետրի վրա Արմավիրի մարզի դատարանն է Էջմիածնում եւ այստեղ այսօր ժամը 4-ին մեկնարկեց ամենայն հայոց կաթողիկոսի դատավարությունը։ Նա մեղադրյալ է Գևորգ Սրբազանի գործով Մասյացոտնի թեմի նախկին առաջնորդ եպիսկոպոսական կարգից զրկված Արման Սարոյան աշխարհիկ անունով նախկին հոգեվորականի գործով։ Բացի վեհափառից մեղադրյալները նաև եւս 6 բարձրաշխարհիկ հոգեվորականներ են։ Դատական նիստից առաջ մթնոլորտը Բաքում շատ թեժեր, իսկ դատական նիստերի դահլիճում ոչ այնքան, որտեղ դահլիճը փոքր էր եւ շատ քիչ մարդ էր տեղավորում, բայց այդ քիչ մարդկանցից մեկը նաև տուժողն էր, նա ներկայացել էր դատարան Արման Սարոյանը, նախկին եպիսկոպոսը, սակայն առանց փաստաբաններից, բայց ասաց, որ փաստաբանների թիմ ունի, իսկ ամենայն հայոց կաթողիկոսը ներկայացել էր իր 7 հոգանոց փաստաբանական թիմով, նրանք իրենց տեղը զբաղեցրին եւ դատական նիստը պիտի որ լիարժեք մեկնարկեր, սակայն դատավորը ի սկզբանե հայտարարեց, որ պետք է դռնփակ անցկացվի, քանի որ հարց կա քննարկելու պարոն Զոհրաբյանի հետ, լրագրողները դուրս հրավիրվեցին եւ որից հետո պարզ դարձավ, թե ինչ հարց էր քննարկվել, հայտնի դարձավ, որ դատավորը ինքնաբացարկ է ներկայացրել։ Այսօր փաստորեն դատավարությունը եւ վեհապար հայրապետին եւ սրբազան հայրերին մեղադրում են իրենց կանոնական լիազորությունների իրականացման հարցում։ Այսինքն պետությունը իդեմս քննչական մարմնի դատախազության եւ դատարանի ներխուժել է եկեղեցու ներքին կյանք։ Սա արգելված է ինչպես օրենքներով, այնպես էլ միջազգային իրավունքով։ Հիմա ինչևիցե ունենք այս ամոթալի իրավիճակը, որտեղ մենք այսօր գտնվում ենք։ Այսօրվա դատական նիստի հետ կապված տեղեկացնեմ ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն ինչպես գիտեք, սկզբնական փուլում քննարկվում է դատավորի բացարկի եւ ինքնաբացարկի հարցը։ Դատավորը ինքնաբացարկ հայտնեց, հրաժարվեց այս գործը քննելուց, Հակոբ Մանուկյան հրաժարվեց, ըստ էության դատավորը նաև հանդիսացել է փաստաբան, ես այլ մանրամասներ չեմ ներկայացնի, այնք ասեմ ինչ որ նաև հայտնի է, նա հանդիսացել է փաստաբան եւ իր ուսումնառության եւ արտոնագիր տալու ժամանակ արտոնագիրը ես եմ հանձնել, բայց իմ անձնական կարծիքով դա բացարկի հիմք չէր, բայց դատավորը հաշվի առնելով, որ դա կարող է կասկած առաջացնել, դատավորը ինքնաբացարկ հայտնեց։ Ես բոլոր դեպքերում դատավորի այս քայլը ողջունում եմ այն տեսակետից, որ ըստ էության նա հրաժարվեց մաս կազմել այս ամոթալի գործընթացի։ Այժմ վեհապարի այս դատական գործը պետք է մակագրվի այլ դատավորի, փաստորեն առայժմ այս քրեական պատմության ճակատագիրը անորոշ է։
Դատարանից վեհապարի առաջնորդությամբ հոգևորականները եւ նաեւ բազմաթիվ հավաքված քաղաքացիներ շարժվեցին ոտքով դեպի Մայրաթորի տարածք, որտեղ երեկոյան ժամերգություն էր եւ ժամերգությանն էլ հաջորդեց վեհապարի խոսքը հենց Մայր տաճարի ներսում։ Ցավով ենք անդրադառնում, որ մեր Սուրբ եկեղեցին ու հոգևորականները իշխանությունների կողմից ենթարկվում են հետապնդումների, ապօրինի և շիծու քրեական գործերով կալանք ու ազատության սահմանափակումներ են կիրառվել մեր մի շարք եկեղեցականների, ազգային բարերարի և ազգանվեր ու եկեղեցասեր այլ անձանց նկատմամբ։ Քիչ առաջ վերադարձանք անհիմն և անիրավի մեղադրանքով նաև մեր և Գերագույն հոգևոր խորհրդի անդամ երկու արքեպիսկոպոսի ու 4 եպիսկոպոսի դեմ հարուցված դատավարության առաջին նիստից, որը չկայացավ դատավորի ինքնաբացարկի հայտարարման հետևանքով։ Մենք լի ենք հավատով և վճռակամությամբ, սիրելիներ, պաշտպանելու մեր արդար իրավունքները, երաշխավորված ինչպես մեր պետության սահմանադրությամբ, այնպես և միջազգային իրավունքների հիմնարար սկզբունքներով։ Վեհապարը Մայր տաճարից հեռացավ օրհնությունը հավաքվածներին բաշխելով, որից հետո նաև Նաթան Սրբազանի հետ զրույցի հնարավորություն ունեցանք։ Նաթան Սրբազանը մեղադրալի կարգավիճակ ունեցող բարձրաստիճան հոգևորականներից է։ Նաթան Սրբազանից հետաքրքրվեցինք, ինչպես է գնահատում այն հանգամանքը, որ վերջին 2 օրերին ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ բացված այս դատավարությունը քննադատել, դատապարտել են Երուսաղեմից եւ նաեւ Անտիլիասից, սակայն մինչեւ այժմ Սահակ պատրիարքն է լուր։ Նաթան Սրբազանը շատ բազմանշանակ պատասխան տվեց։ Հուսով եմ, որ դեռևս նամակը տեղ չի հասել։ Ասում են հայ հավաքնորդը կաթողիկոսի Սրբազան, նման տեղեկություններ լսել եք։ Ես չգիտեմ ինչի վրա են հավակնում, երբ կաթողիկոսը Փառք Աստուծո ողջ առողջ է եւ Աստված նրան երկար կյանք տա։ Բայց ունեք որ նամակ եկրել, որը տեղ չի լսել։ Դե երևի փոստը լավ չի աշխատում։ Նիստ ինչպես տեսակ ուղեկցվում էր դատարանի մոտ բողոքի ցույցով, ամենայն հայոց կաթողիկոսին հավաքվածները դիմավորել են ծափահարություններով, աղոթքով եւ Կոմիտասի հայրապետական մաղթանքը երգելով։ Ցույցին ի դեպ միացել էին նաեւ ազգային ժողովի որոշ ընդդիմադիր պատգամավորներ, ազգային ժողովի նիստը կիսատ թողնելով եւ հայտարարելով, որ այսօր ամոթի օր է։ Որևէ դեպք եկեղեցու ներքին գործերի, որ դառնան դատարանների քննության առարկա, չեք լսել, չեք տեսել եւ անհնար է տեսած կամ լսած լինեք։ Այն վնասը, որը հիմա պատճառվում է մեր հասարակությանը, սահմանադրությանը, ընդհանրապես խղճի կրոնի ազատությանը, սա անվերականգնելի եմ համարում։ Սա եկեղեցու դեմ պայքար է։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանը գնում է մասնակցում է մի կռապաշտական ծեսի, որը կատարում են կարգալույծ ինչ-որ մարդիկ, դա ինչ է, եթե ոչ հարձակում եկեղեցու դեմ, եթե վեհապար հայրապետը չի հրավիրում ազգային ժողովի բացմանը, դա ինչ է, եթե ոչ եկեղեցու դեմ պայքար եւ եկեղեցի դերի նսեմացում։ Մեր ազգային ամոթն է տեղի ունենում։ Բոլոր օրենքով չարգելված միջոցներով անհրաժեշտ է պայքարել ու կապ չունի իրանք հիմա ինչ-որ փոքր հաջողություն են գրանցել, ինչ-որ ազգային ժողով են ձևավորվել, դա կարևոր չի։ Կարևորը այն է, որ հանկարծ որևէ մեկի մտքով չանցնի հիասթափվել պայքարից։ Հստակ մեխանիզմը իմ ընկալմամբ սա առանց փողոցային պայքարի գնացողը չի։ Իսկ խորհրդարանում այսօր արդեն երկրորդ օրն է քննարկում էին ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահի տեխնացու Արամ Վարդևանյանին ընտրելու հարցը։ Քվեարկության հարցը այսօր էլ չհասավ։ Վարդևանյանի ընտրության համար պետք է նաև իշխող խմբակցության ձայները, քաղաքացիական պայմանագրից ասում են որոշում դեռ չունեն։ Այսօրվա քննարկման մեծ մասը սակայն նվիրված էր կաթողիկոսի դեմ մեղադրանքին։ Այսօր ամոթի օր է։
Այսօր Էջմիածնում դատում են ամենայն հայոց կաթողիկոսին, մեր հոգևոր հորը, մեր եկեղեցու առաջնորդին։ Վեհափարի այսօր մեկնարկող դատավարությունն ամոթալի համարող ընդդիմադիր խմբակցությունների падգամավորները փոխոստակի ընտրության քննարկումների կեսից լքեցին խորհրդարանի նիստերի դահլիճը, Էջմիածնում մասնակցելու մեղադրյալի աթոռին հայտնված կաթողիկոսի դատին։ Շենքում մնացին Ուժեղ Հայաստանի եւ Հայաստանի այն падգամավորները, որոնք հերթագրված էին ելույթների համար։ Ուժեղ Հայաստանի առաջնորդ գործարար Սամվել Կարապետյանը կալանավորվեց իշխանության թիրախում հայտնված եկեղեցուն սատարելու հայտարարություններից հետո։ Երեք համանուն խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանը քաղաքական ցանկացած process-ից ավելի կարևոր էր համարել, ինչպես ձևակերպել էր կրոնական պարտքը։ Այնուհանդերձ նրանց հեռացումը հարցեր առաջացրեց քաղաքացիական պայմանագրի մոտ։ Ինչպես տեսնում ենք, տեղում չէ ողջ Ուժեղ Հայաստան խմբակցությունը, որը անտրամաբանական է, քանի որ մենք քննարկում ենք հենց իրենց թեկնածուի ընտրության հարցը եւ պետք է հասկանալ, թե առհասարակ ինչով է զբաղվում Ուժեղ Հայաստան խմբակցությունը։ Կաթողիկոսն ու 6 հոգևորականներ մեղադրվում են դատական ակտի կատարմանը խոչընդոտելու, հակակաթողիկոսական արշավին միացած Մասիացոտնի թեմի պաշտոնանկ արված առաջնորդին նույն պաշտոնում չվերականգնելու համար։ Այսօր ընդդիմադիրները թերևս ավելի շատ վեհափարի նկատմամբ մեղադրանքից էին խոսում, քան փոխխոսնակի ընդդիմադիր թեկնածու Արամ Վարդևանյանից։ Բոլշևիկներն ինչ արեցին։ Մայրաթոռում խեղտամա արեցին խորեն վեհափարին։ Աստված երկար կյանք տա մեր վեհափար հայրապետին, բայց այն ինչ որ այսօր տեղի է ունենալու վաղար շաբաթում հավասարազոր է 37-ի խեղտամա անելու։ Հռոմեացիները խաչում են Հիսուս Քրիստոսին, դուք հիմա խաչում եք Հիսուս Քրիստոսի ժառանգած հավատը եւ այն խաչը, որը համարվում է փրկության գործիք։ Չնայած 44-օրյա պատերազմից հետո էր Գարեգին II վարչապետ Փաշինյանին կոչ արել հրաժարական տալ, բայց արտահերթ ընտրություններով ձևավորված նախորդ ազգային ժողովի առաջին նստաշրջանին կաթողիկոսը հրավիրվել էր, նոր ընտիրին ոչ։ Գարեգին II-ի հեռացման օրակարգ հետապնդող իշխանությունից ընդդիմադիրներին հակադարձեց Արթուր Հովհաննիսյանը, երբ նա կաթողիկոսին դիմեց նախկին աշխարհի կանոնով, ընդդիմադիր Ուժեղ Հայաստանի падգամավորները ի նշան բողոքի սկսեցին հարվածել սեղաններին։ Եկեղեցին Կտրիշ Սիսյանի գլխավորությամբ խառնվել է։ Հարգելի գործընկերներ, դուք հիմա խանգարում եք ելույթ ունեցողին։ Եթե մենք գնանք այս տրամաբանությամբ, այս ազգային ժողովի դալիճը վերապրծվելու անընդհատ այս սրահ։ Եկեք այդպես չանենք։ Վերականգնեք պարոն Հովհաննիսյանի ժամանակը, խնդրեմ պարոն Հովհաննիսյան։ Գլխավորությամբ որ չարաճճիություն չանեք քաղաքական առումով եւ նաեւ ես կարողանամ միտքս ձեզ տեղ հասցնել։ Խառնվել է Հայաստանի Հանրապետության ներքաղաքական, արտաքին քաղաքական հարցերին եւ սա դեռ բավարար չէ։ Եկեղեցու առնվազն 2 պաշտոնյայի բարձրաստիճան պաշտոնյայի վերաբերյալ կա տեղեկատվություն, որ նրանք խախտել են կուսակրոնության ուխտը։ Եվ հաշվի առնելով, որ այս նշածս հանգամանքները խարխլում են պետության հիմնասյուները, մենք կանգնած ենք եկեղեցու պաշտպանության։ Դառնալով Վարդևանյանի թեկնածությանը։ Առաջին Արամն էր, որ Վեսպային Վարդևանյան, որ խոսեց չափազանց բարեկետ։ Բոլոր մեր գործընկերների հարցադրումներին դուք տարբեր տենց ներողություն պրիոմներ էիք անում։ Տարբեր կարծիքներ հնչեցին։ Մինչ ընդդիմադիրները մաստեր կլաս էին անվանում, իշխանությունը դժգոհում էր մի քանի ժամ տևած Վարդևանյանի պատասխաններից։ Նրանց թվում վեդու նախկին քաղաքապետը Գարիկ Սարգսյանը հոլիվուդյան ամենահայտնի ֆիլմերից մեկից հասավ Վարդևանյանի 2 նախկին պաշտպանյալներին՝ Ռոբերտ Քոչարյանին եւ Սամվել Կարապետյանին։ Ես ուզում եմ մտածել, որ դուք դերասանական տաղանդով շատ մոտ եք Կիանու Ռիվզին եւ Ալ Պաչինոյին, միայն զուտ այդ պատճառով են ձեզ համեմատում սատանայի փաստաբանի հետ։ Իշխանությունից Սիսակ Գաբրիելյանը սակայն պնդում է որոշում չունեն, Արամ Վարդևանյանին կընտրեն թե ոչ։ Խմբակցությունը չգիտեմ, որ չեն քննարկել, չեմ կարող ասել։ Հայաստանը հայտարարել է, որ ողջ կազմով կողմ կքվեարկի, բայց առանց քաղաքացիական պայմանագրի ձայների ընդդիմության թեկնածուն չի կարող ազգային ժողովի փոխնախագահ ընտրվել։ Ինձ թվում է այդտեղը սահմանադրությամբ ընդդիմությանն է, ընդդիմադիրներից մեկ խմբակցություն առաջադրեց, ու ինչ որ մեկը պետք է այնտեղ ընտրվի։
Ամեն դեպս պարոն Վարդանյանը նաև իր խոսքում նշեց, որ շատ ուզում այնտեղ լինի կամ կուզենար այնտեղ լիներ։ Ինձ թվում է տենց միջև էսպա ամենայն դեպս անձամբ ես որևէ տենց որ արտառոց բան չեմ տեսել, որ ասեմ չէ պարոն Վարդանյանը չեմ ուզում, չգիտեմ, պարոն Կարապետյանը լինի մեր տեխնացում կամ պարոն Ղազինյանը։ Բայց եթե որոշում եղավ, դուք այդ ձեր դիրքորոշումը կփոխեք։ Ինչ որոշում։ Խմբակցության որոշումները պարտադիր են կատարման համար։ Ելույթ ունենալու ցանկություն մոտ 6 տասնյակ падգամավոր ուներ։ Այսօր ողջ օրը դրանք հնչեցին, դեռ երկուշաբթի էլ կշարունակվեն։ Ու այդ օրը նաև կպարզվի Վարդևանյանը կընտրվի խորհրդարանի փոխխոսնակ թե ոչ։ Ժամը 10:00-ից շնորհակալություն ձեզ, լավ հանգստյան օրեր։ Մոսկվայի շարունակվող սահմանափակումների թեման Հայաստանի վարչապետն այսօր բարձրացրել է Ղրղստանում ԵԱՏՄ նիստի ընթացքում։ Նիկոլ Փաշինյանն ի դեպ փոքրինչ ավելի մեղմ ձևակերպումներ է օգտագործել, քան Երևանում, բայց դարձյալ հայտարարել է, որ ԵԱՏՄ շուկայում Հայաստանի դեմ գործող սահմանափակումները պետք է վերացվեն, հակառակ դեպքում հենց միության հեղինակությունն է տուժում։ Նիստում Ռուսաստանի կողմից հարցին անդրադարձ չի եղել, բայց նիստից դուրս ռուսաստանցի պաշտոնյաները երեկվանից իրար հերթ չտալով ակտիվ կրկնում են Պուտինի խոսքերը, թե Հայաստանը պետք է արագ կողմնորոշվի Եվրոպայի և Եվրասիայի միջև։ Հայ-ռուսական լարվածության և հայկական ապրանքների դեմ Մոսկվայի նորանոր սահմանափակումների ֆոնին ԵԱՏՄ նիստի բաց հատվածում Ռուսաստանի վարչապետ Միշուստինը նախընտրեց առհասարակ չանդրադառնալ խնդրին, իսկ Նիկոլ Փաշինյանի գնահատականներն ավելի մեղմ էին։ Եթե մինչ Ղրղստան մեկնելը Հայաստանի վարչապետը պնդում էր, թե ԵԱՏՄ-ն դե ֆակտո կաթվածահար է, ապա այսօր խոսեց միայն որոշ սկզբունքների լիարժեք չգործելու մասին, ընդգծելով, որ դա ամբողջ միավորման ընդհանուր խնդիրն է։ Отдельные ограничения и административные меры продолжают препятствовать полноценному ֆունկցիոնիրованию общего рынка։ Առանձին սահմանափակումներ եւ վարչական միջոցներ շարունակում են խոչընդոտել ընդհանուր շուկայի լիարժեք գործունեությանը, նվազեցնելով գործարարության պայմանների կանխատեսելիությունը եւ ինտեգրման գործընթացների արդյունավետությունը։ Հայաստանն ապահովում է բարենպաստ, հավասար եւ ոչ խտրական պայմաններ ԵԱՏՄ բոլոր անդամ պետությունների տնտեսվարողների գործունեության համար։ Մենք ելնում ենք այն սկզբունքից, որ համանման մոտեցում պետք է կիրառվի Եվրասիական տնտեսական միության ողջ տարածքում։ Исходим из того, что аналогичный подход должен применяться на всей территории Евразийского экономического союза։ Շարունակելով թեման, Փաշինյանը առանց պատժամիջոցներ սահմանող Ռուսաստանի անունը տալու ընդհանրական ձևակերպմամբ ընդգծեց. ապրանքների ու ծառայությունների մուտքը սահմանափակող ցանկացած քայլ պետք է արվի բացառապես ԵԱՏՄ իրավական ընթացակարգերով։ Հակառակ դեպքում ըստ նրա անտեսված խնդիրները հարվածում են հենց միության հեղինակությանը։ Именно поэтому нам необходимо своевременно устранять։ Հենց այդ պատճառով մեզ անհրաժեշտ է ժամանակին վերացնել առաջացող խոչընդոտները, կանխել ԵԱՏՄ-ի ներսում առևտրատնտեսական հարաբերությունների անկումը, նվազագույնի հասցնել հեղինակությանն առնչվող գործարար ռիսկերը, ինչպես նաև հետևողականորեն ամրապնդել փոխադարձ վստահությունը։ Չնայած Հայաստանի վարչապետի բարձրացրած մտահոգություններին ու խնդիրներին, նիստում դրանց վերաբերյալ որևէ արձագանք չհնչեց։ Նիկոլ Փաշինյանի բարձրացրած հարցերը ԵԱՏՄ անդամ երկրների վարչապետերը թողեցին անպատասխան։ Ավելին Ռուսաստանի վարչապետի ելույթը, որը հաջորդեց Նիկոլ Փաշինյանի խոսքին, ոչ թե խնդիրների, այլ ձեռքբերումների եւ առաջիկա անելիքների մասին էր։ Նույնիսկ գլոբալ մարտահրավերները հաշվի առնելով միկրոտնտեսական ցուցանիշների դրական դինամիկա ենք տեսնում։ Հունվար-մայիսին աճել է իրական համախառն ներքին արդյունքը, ինչպես նաև արդյունաբերական արտադրությունը, գյուղատնտեսությունը եւ մանրածախ առևտուրը։ Աճում է նաև մեր փոխադարձ առևտուրը։ И выполняем поставленные нашими президентами задачи. Տնտեսական ցուցանիշները չշրջանցեց նաև Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը սակայն շեշտը դրեց ոչ թե Հայաստանի ստացած օգուտների, այլ ԵԱՏՄ-ին փոխանցվողի վրա։ Նրա խոսքով Հայաստանը միության ընդհանուր բյուջե ավելի շատ միջոցներ է փոխանցել, քան ստացել։ Բացի այդ, վարչապետը շեշտեց, որ հայկական կողմը ոչ միայն վաճառում, այլև 5 միլիարդ դոլարի ներմուծմամբ ակտիվորեն սպառում է ԵԱՏՄ ապրանքները։ Эти цифры показывают, Այս
տվյալները ցույց են տալիս, որ Հայաստանը ոչ միայն ԵԱՏՄ ընդհանուր շուկայի մասնակից է, այլ միության անդամ պետություններում արտադրվող ապրանքների եւ մատուցվող ծառայությունների կարևոր սպառող։ Չնայած հրապարակավ դժգոհություններին, Նիկոլ Փաշինյանը վերահաստատեց Երևանի հավատարմությունը կառույցին, հայտարարելով, թե ԵԱՏՄ-ն շարունակում է մնալ Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկը, ինչն իր արտացոլումը կգտնի նաև կառավարության նոր ծրագրում։ Վարչապետը թենիստում, թենիստից հետո ռուսական լրատվամիջոցների հետ զրույցում դարձյալ շեշտեց. Հայաստանում Եվրամիությանն անդամակցության հարցով հանրաքվեի անցկացումը կլինի բովանդակազուրկ։ Будет означать, что мы ожидаем. Դա կնշանակի, որ մենք ակնկալում ենք, որ Հայաստանի քաղաքացիներն ընտրություն կատարեն երկու այլ ընտրանքի միջև, որոնցից մեկը գոյություն չունի։ Դա անհարգալից կլինի մեր ժողովրդի նկատմամբ եւ գործնականում ոչ լեգիտիմ։ Նույնը երեկ ընդգծել էր նաև ազգային ժողովի նորընտիր նախագահը ռուս գործընկերոջ հետ առաջին հեռախոսազրույցում։ Ռուբեն Ռուբինյանը իր նախաձեռնած զրույցում անհիմն էր որակել հայկական ապրանքների դեմ կիրառվող սահմանափակումները եւ կարեւորել դրանց արագ լուծումը։ Ռուսական կողմի տարածած հաղորդագրությունից սակայն պարզ է դառնում, որ Վալենտինա Մատվիենկոն էլ իր դժգոհություններն է փոխանցել Ռուբինյանին, դժգոհելով մասնավորապես երրորդ երկրների հարցումներով Հայաստանում Ռուսաստանի քաղաքացիների մեջբերեմ համակարգային ձերբակալություններից։ Թե ինչու է նման պնդում արել ռուս պաշտոնյան, հասկանալի չէ Ռուբեն Ռուբինյանին։ Անցած ամիս լրատվամիջոցները հայտնեցին, որ Զվարթնոց օդանավակայանում ձերբակալվել է Ռուսաստանի քաղաքացի Ալեքսանդր Երմակովը։ Արդյոք այս դեպքն է Մատվիենկոն համարել համակարգային, հայտնի չէ, բայց պաշտոնյան նաև զգուշացրել է մեջբերեմ նման պրակտիկայի շարունակման դեպքում Ռուսաստանը ստիպված կլինի իր զբոսաշրջիկներին խորհուրդ տալ չայցելել Հայաստան։ ԵԱՏՄ նիստից առաջ Մատվիենկոն միակ ռուս պաշտոնյան չէր, որ հրապարակավ դժգոհել էր Երևանի քայլերից։ Հայաստանի եվրոպական ձգտումներից դժգոհել էին նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչն ու փոխվարչապետը։ Սեպտեմբերի 1-ից հայաստանցիները, որ սովորում կամ աշխատում են Մոսկվայում, նոր օնլայն հարթակում պիտի գրանցվեն, մատնահետքով եւ լուսանկարով նույնականացվեն։ Մինչ միգրացիոն կանոնները խստացվում են, Ռուսաստանից հեռացողները խոսում են վերահսկողության ուժեղացման մասին, այդ թվում օնլայն տիրույթում։ Այս տարվա սեպտեմբերի 1-ից Մոսկվայում եւ Մոսկվայի մարզում միգրացիոն հաշվառման նոր կարգ կգործի։ Այն կվերաբերի նաեւ Հայաստանի քաղաքացիներին։ Приложение, которое будет отслеживать приезжих через смартфон. Ամինաբջջային հավելվածը պարտադիր կլինի ոչ միայն աշխատանքի մեկնող օտարերկրացիների, այլև ուսանողների եւ ԵԱՏՄ երկրներում աշխատողների ընտանիքի անդամների համար։ Ամինահավելվածի միջոցով անձը պետք է միգրացիոն հաշվառում անցնի, ներկայացնի անհրաժեշտ բոլոր տվյալներն ու նույնականացվի։ Միգրացիոն փորձագետ Տաթևիկ Բեժանյանն է այս մասին իր Facebook-յան էջում հիշեցրել, իսկ ավելի վաղ մանրամասներ։ Որպեսզի ունենա միգրացիոն հաշվառում, պետք է ունենա ամինա ծրագիրը, որը բջջային հավելված է եւ աշխատում է ինտերնետով եւ պարբերաբար թարմացումներ չանելու պարագայում անձը կարող է հայտնվել վերահսկվող անձանց ռեեստրում եւ հետագայում կարող է նաեւ արտաքսվել։ Հնարավորինս ուշադիր լինեն իրենց կատարած զանգերի եւ բովանդակությունների հետ կապված իրենց խոսակցությունների։ Անկամ փոքրիկ համակրանքը Ուկրաինայի նկատմամբ կարող է դրա հիմք հանդիսանալ։ Միգրացիոն եւ հարկային պահանջները խախտած օտարերկրյա քաղաքացիները հայտնվում են 2025-ի փետրվարից գործող վերահսկվող անձանց ռեեստրում։ Նրանց նկատմամբ կիրառվում են տարբեր սահմանափակումներ, այդ թվում բանկային հաշիվների սառեցում։ Միգրացիոն փորձագետ Տաթևիկ Բեժանյանը հիշեցրել էր նաեւ, որ նախորդ տարի ամինա ծրագիրը կապի խափանումների պատճառով խնդիրներ էր ստեղծել մարդկանց համար։ Ոչ միշտ է, որ այն հասցեն, որտեղ նշում է միգրանտը, իրականում քարտեզի վրա ցույց է տալիս այս։ Ռուսաստանում օտարերկրացիների համար գործում են RUID եւ Գոսուսլուգի թվային հարթակները։ RUID-ն նախատեսված է առանց վիզայի մուտք գործող օտարերկրացիների նախնական գրանցման համար, իսկ Գոսուսլուգին պետական էլեկտրոնային ծառայությունների հարթակ է։ Ամինահավելվածը պարտադիր չէ Ռուսաստանում 30 օրից պակաս մնացող օտարերկրացիների համար։ Ազատության զրուցակիցը, որ տարիներ շարունակ ապրել է Մոսկվայում, ասում է, հեռանալու որոշում է կայացրել, քանի որ Ռուսաստանում ապրելն ավելի է բարդանում։ Իսկ թվային այսպիսի համակարգերի
համակարգերի ու հարթակների միջոցով ըստ նրա երկրի իշխանությունները տոտալ վերահսկողության տակ են պահում իրենց երկրում գտնվող օտարերկրացիներին։ Ամինածրագիրը, որ դրա միջոցով փորձում են կառավարել, ըստ իս խախտում է մարդու ազատության իրավունքը եւ անձնական տարածքի։ Ամինածրագիրը պետք է պարտադի ներբեռնել հեռախոսի մեջ եւ եթե 2 օր դու չկարողանաս ուղարկել քո գտնվելու վայրը, գոսուսլուգայով քեզ գալիս է դեպորտացիա, վիդվարենիա։ Անանուն մնալ ցանկացող մեր զրուցակիցը պատմում է, երբ լրացել է Ռուսաստանում գտնվելու իր ժամկետը, սահմանված կարգով դիմել է այն երկարացնելու համար, բայց մերժել են, պատճառաբանելով, թե տվյալները ջնջվել են համակարգից։ Պատմեց, առաջարկել են հենց այդ պահին ներբեռնել ամինահավելվածը, հանձնել մատնահետքեր ու լուսանկարվել։ Ասաց, երբ բացատրել է, որ չի ցանկանում այդքան տվյալ թողնել, որովհետև նախկինում այդպես չի եղել, հակաճառելու պատճառով իրեն տեղափոխել են միգրանտների պահման վայր ու 2-3 օր պահել այնտեղ։ Բայց քանի որ հայկական անձնագիրն իր մոտ է եղել, նույնականացրել են, հետո ուղարկել Հայաստան 5 տարով արգելելով մուտքը Ռուսաստան։ Մենք 2-3 անգամ բողոքարկել ենք դատարանում, չբավարարեցին մեր դիմումը։ Կարծում եմ դա երևի թե հատուկ ծրագիր է, որ չպետք է թույլ տա նրանց ովքեր որ մուտքի արգելք ունեն վերադառնալ Ռուսաստան։ Այս ամբողջ լարվածությունը ստեղծվեց Կրոկուսի տրաքացնելուց հետո մեզ արդեն վիզև են վերաբերվում, մանավանդ երբ որ դու արտաքնապես երևում է որ ռուս ես, արդեն այդ ռասիզմը ավելի առաջ էր եկել։ Անցած հնարավոր է ոստիկանները գային այդ հասնեն, որտեղ որ մենք բնակվում ենք, ստուգեին, տեսնեն արդյոք մենք այդտեղ ենք ապրում թե ոչ։ Ռուսաստանի իշխանությունները թվային այս նոր համակարգերի ներդրումը բացատրում են միգրացիոն վերահսկողության ուժեղացմամբ։ Պաշտոնական հիմնավորմամբ Ամինան, RUID-ին եւ այլ հարթակներ պետք են օտարերկրացիների տվյալների հաշվառումը պարզեցնելու, նրանց գտնվելու օրինականությունը ստուգելու եւ անվտանգության ռիսկերը նվազեցնելու համար։ Մեր անանուն զրուցակցի կարծիքով նաեւ ռուս-ուկրաինական պատերազմից հետո է Ռուսաստանում ապրելն ավելի բարդացել։ Ես վարձում եմ բնակարան, ռուս կնոջ իր մոտ է վարձում, իր տղան գրանցված էր այդ հասցեում եւ 2-3 անգամ այդ ընթացքում ստուգումներ էին անում եւ իրենց կոմիսարիատից անդադ մարդիկ էին ուղարկում հասկանալու համար այդ տղան այդտեղա թե ոչ եւ ես նաեւ ներքին կարգով իմացել եմ որ թույլ չէին տալիս որ այդ տղան ինչ որ Ռուսաստանի դաշնությունից դուրս գա նաեւ սրացումներ կար այս մասով երևի թե կարծում եմ պատերազմական այս վիճակը ինչ որ ձևով խթանեց նաեւ այս ծրագրերի ներբեռնմանը դեպորտացիաներին։ Մեր զրուցակիցը փորձում է դատական ճանապարհով վերադարձնել Ռուսաստանում արգելափակված իր աշխատած գումարները, սակայն դեռ չի կարողանում։ Ասում է Ռուսաստանում ապրելը գնալով բարթանում է անգամ Ռուսաստանի այն քաղաքացիների համար, որոնք հատկապես զինապարտության տարիքում են։ Չեմ ցանկանա այնտեղ ապրել, որովհետև շատ մարդիկ ունեմ ռուս ընկերներ, բոլորը գնացել են, պավեսկաներ ա գալիս, հասցեները նաև իրենք որտեղ որ գտնվում են, Գոսուսլուգան եւ RUID-ին կարծեմ ներքին կարգով եւ Max ծրագիրը տալիս են այդ ամբողջ ինֆորմացիան, որպեսզի կարողանան հեշտ գտնել տվյալ մարդուն, ենթադրենք, եթե գալիս է պավեսկա եւ ինքը հրաժարվում է, կոմիսարիատից գալիս կանգնում են հենց այդ հասցեում, որտեղ որ այդ մարդը գտնվում է։ Միգրացիոն փորձագետ Տաթևիկ Բեժանյանի խոսքով վերջին 2.5 տարում Ռուսաստան աշխատանքի մեկնող Հայաստանի քաղաքացիների թիվը նվազել է մոտ 30%-ով 100,000-ից հասնելով շուրջ 70,000-ի։ Ռուսաստանում աշնանը խորհրդարանի ընտրություններից հետո հնարավոր մոբիլիզացիայի վերաբերյալ շշուկների ֆոնին ակնկալվում է, որ ռուսաստանցիների նոր հոսք կլինի, այդ թվում դեպի Հայաստան։ Արդեն իսկ ակտիվացել են փակխմբերը, որ ստեղծվել էին դեռ 2022-ին բնակարանների եւ տեղափոխության տարատեսակ հարցերով նրանց օժանդակելու համար։ Եկողները պատմում են իրենց պատմությունները, ինչպես են կարողացել կիլոմետրեր կտրել եւ հասնել Հայաստան։ Բարև ձեզ, ես Սերգեյն եմ եւ ես ռուս դասալիք եմ։ Խաբեություն զինկոմիսարիատում ռուս-ուկրաինական պատերազմի առաջնագիծ տեղափոխելու որոշում, փախուստ զորամասից, ծպտյալ կյանք, ապա ձերբակալություն եւ դարձյալ փախուստ արդեն հայրենիքից։ Շաբաթներ առաջ մի կերպ ծլկելով Հայաստան հասած 34-ամյա Սերգեյ Ռասոֆինի պատմությունը իսկական թրիլեր է հիշեցնում։ Նրա փախուստը Ռուսաստանից անպատկերացնելի իրողություն։ Մոսկվայաբնակ Սերգեյի կյանքը հիմնովին փոխվեց 2 տարի առաջ, երբ ֆինանսական խնդիրների մեջ հայտնված տղամարդուն առաջարկեցին պայմանագիր կնքել զինված ուժերի հետ ու որպես ավտոմեխանիկ ծառայության անցնել։ Կարճ ժամանակ անց Սերգեյը հասկացավ, իրեն խաբել են, ավտոմատ են տալու ձեռքն ու առաջնագիծ են տանելու։
Ենթասպան ծիծաղեց ինձ վրա, ասաց քեզ խաբել են, 95%-ով առաջնագիծ են տանելու, այլ բանի հույս մի ունեցիր։ Միանգամից ասացի, կարող եմ դիմել ու խզել պայմանագիրը, որովհետև պատերազմին մասնակցել, ես չեմ ուզում այս գնով գումարն ինձ պետք չէ, ուզում եմ վերադառնալ, ասաց նույնիսկ հրամանատարություն քեզ չեմ տանի։ Այդ ժամանակ էլ հասկացել է, միակ ելքը փախուստն է, մարդկանց սպանելը դեմ է իր սկզբունքներին։ Կարողացել է Վորոնեժի զորամաս մուտք ու ելք անող ավտոմեքենաներից մեկով դուրս գալ դարպասներից։ Հնարավորությունը ծագեց, երբ զինված ուժերի տրամադրած համազգեստն ավելի որակյալով փոխարինելու առաջարկ եղավ։ Մոտեցա այն մարդկանց, որոնք մեքենաներով համազգեստ էին բերում, ասացի, որ հարազատներս գալիս են եւ ձեզ կանխիկ գումար կտան, միայն թե ինձ անցկացրեք։ Առաջին մարդիկ մերժեցին, հաջորդ խումբը համաձայնեց, այս կերպ փրկվեցի։ Այս իրադարձություններից հետո Սերգեյը գրեթե 2 տարի ծպտված է ապրել, մի բնակարանից մյուսը տեղափոխվել, առանց գրանցվելու աշխատանքներ արել ու գոյատևել։ Այս ամենը սակայն ավարտվեց, երբ ռազմական ոստիկանության աշխատակիցները հայտնաբերեցին նրան ու բռնություն գործադրելով ձերբակալեցին։ Սերգեյը դարձյալ հայտնվեց զորամասում, առաջնագիծ գնալն արդեն անխուսափելի էր թվում։ Այնտեղ ծանր վիրավորումներով մարդիկ կային, որոնք մինչ այդ հոսպիտալում էին, նրանց նույնիսկ լիովին ապաքինվել թույլ չէին տվել։ Միակ տարբերակն իրավական ճանապարհով գնալու հնար գտնելն էր, որ ոչ թե ռազմական գործողությունների մասնակցի, այլ դատվի։ Սերգեյը կարողանում է զորամասում կապեր հաստատել ու ի վերջո տուն մայրիկին զանգել ու փաստաբան գտնել։ Գործով քննիչներն են սկսել զբաղվել եւ հաջողվել է չբացակայելու արգելքի խափանման միջոցի հասնել։ Սերգեյին ավելի քան 10 տարվա ազատազրկում էր սպառնում, իսկ բանտում կպարտադրեին զինված ուժերի հետ նոր պայմանագիր կնքել։ Իր հայացքները կիսող մարդիկ Սերգեյին ելք են առաջարկել, փորձել Մինսկ հասնել ու այնտեղից ինքնաթիռով Երևան մեկնել։ Թեև ռիսկը մեծ էր, որ սահմանապահները կբռնեն, որոշում է այդուհանդերձ այդ քայլին դիմել։ Մի քանի շաբաթ առաջ Սերգեյին հաջողվում է անհավանականը։ Գնացքով անցնել ռուս-բելարուսական սահմանն, այնուհետև Մինսկից Երևան հասնել։ Դուրս եկա եւ ինչպես տեսնում եք հաջողությամբ Հայաստան հասա, իրականում ինչ որ հրաշքով։ Խորհուրդ էին տվել տոմս առնել կանխիկով, շարժվելուց մի ժամ առաջ, որպեսզի չհասցնեն տվյալները ստուգել, եւ երբ տոմսարկում էի զինված ուժերի համազգեստով մարդ եկավ։ Թղթեր վերցրեց, ինչպես հասկացա, դա այն ցանկն էր, թե ով է տոմս գնել, իսկ ես այդ պահին դեռ չէի գնել։ Գուցե ինձ նաեւ սա փրկեց։ А я билет в тот момент еще не покупал. То есть, возможно, что спасло меня еще и это. Այս շաբաթ Ազատությունը մի շարք ռուսաստանցիների հետ է կապվել։ Նրանց մեծ մասը, ի տարբերություն Սերգեյի, անվտանգության նկատառումներից ելնելով առայժմ մեկնաբանություն տալ չի ուզում։ Նրանցից մեկը համաձայնեց անանուն նամակագրությամբ պատասխանել մեր հարցերին։ Ինձ թվում է, հիմա եթե անգամ 2022-ի նման չլինի, ապա դրան շատ նման արտագաղթ կլինի։ Հիմնական պատճառը իհարկե մոբիլիզացիայի վերաբերյալ շշուկները ու նախադրյալներն են։ Երկրորդ ամենակարևոր պատճառը որոշ շրջաններում ինտերնետի պարբերական խափանումներն են ու անօթաչու սարքերի հաճախակի արձակումները, շատերը պարզապես չեն կարող առանց կապի աշխատել։ Ընտրությունը կանգնում է Հայաստանի վրա, որովհետև այստեղ հարմարվել է հեշտ է։ Նաև իրավական հարցերը կարգավորելն է դյուրին, ասում է մեր զրուցակիցը։ Այստեղ տղամարդիկ իրենց համեմատաբար անվտանգ են զգում, որ ծանոթագիր ստանալիս իրենց ռուսական կողմին չեն արտահանցնի։ Այն օրից ինչ ԲՀԿ հիմնադիր գործարար Գագիկ Ծառուկյանին կալանավորել են եւ կապարակնքել նրան պատկանող ընկերությունների դռները, չի գործում նաեւ Օլիմպավանը։ Սպորտային համալիրը իրավապահները եւս փակել են անորոշության մեջ թողնելով մի քանի տասնյակ աշխատակիցներին եւ հարյուրավոր սաներին։ Խառ ամենամարտերով զբաղվող պատանիները մարզագույքով հագեցած զով դահլիճների փոխարեն մարզվում են Հրազդանի կիրճում, իսկ 9 օրից Աբու Դաբիում աշխարհի առաջնությունն է։ Ես ստե ենք պարապում այս տրինաժորների վրա, այս պարանների վրա, բայց այս ամեն ինչը կարող լիներ մեր Օլիմպավանում։ Այս պատանիները խառ ամենամարտերի աշխարհի առաջնությանն են պատրաստվում, բետոնե եզրաքարերին պարապելով։ Հայաստանի հավաքականը 9 օրից մեկնելու է Աբու Դաբի։ Աշխարհի մրցումները ամեն ամիս չի լինում, ամեն տարի չի լինում։ Մարզիկները Հրազդանի կիրճում են հավաքվել Օլիմպավանի փոխարեն։ Քննչական կոմիտեն չի բացում սպորտային համալիրի դռները, որ կապարակնքեց Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին ձերբակալելու օրը։ Սպորտային համալիրը 13 տարի առաջ կառուցել է Գագիկ Ծառուկյանը։ Եթե ինչ-որ բան կա դեղ Օլիմպավանում բացահայտելու, երեխեքը չեն խանգարում։ Մենք չենք խանգարում մեր աշխատանքով։
Խառը մենամարտերի պատանիների աշխարհի առաջնությունն օգոստոսի 16-ից 23-ն է, ու Հայաստանի հավաքականը զրկված է մարզագույքով հագեցած համալիրում պատրաստվելու հնարավորությունից։ Հայաստանի խառը մենամարտերի ֆեդերացիայի նախագահը Ազատությանը պատմել էր, որ այս պայմաններում լիարժեք մարզվել չեն կարողանում։ Մեկը իր մարզադահլիճում հատուկ ֆիզիկական պատրաստականություններ անցկացնելով բացօթյա, չգիտեմ, մի ձև, բայց այն չէ, էլի դա մարզումների ընդհանուր մի 10%-ն չի կազմում։ Օլիմպիավանի դռները կապարակնքելուց հետո հավաքականը միասնաբար մարզվել չի կարող։ Հրազդանի ձորում են հավաքվում, խմբերի բաժանվում ու պարապում փոքր դահլիճներում, որ գտնում են մարզիչները, ասում է Օլիմպիավանի մարզիչներից Էրիկ Օհանյանը։ Շաբաթը 2 օր ստե, շաբաթը 2 օր մեր հարազատ ընկերոջ դահլիճում, որտեղ մարզումներ են կանում, բայց այդ դահլիճը ձյուդոյի դահլիճ է։ Այդ դահլիճում չկա սնարյադներ։ Իսկ Օլիմպիավանում ամեն ինչը հագեցած էր ու Օլիմպիավանը ամեն ինչ ուներ։ Մենք տարբեր զալերում ենք պարապում ստիպված ու դա մեր սպորտսմենների համար լավ չի։ Մենք մեր զալից արդեն 3 հոգի աշխարհապատրաստվում։ Նրա սաներից Հայկ Խաչատրյանն էլ է մասնակցելու առաջնությանը։ Լավ կլիներ, որ միասնաբար պարապեինք ու անհրաժեշտ մարզագույքով դժգոհում է 13-ամյա մարզիկը։ Որ աշխարհի առաջնությունը գամ, ուրախ կլինեմ, որ Օլիմպիավանը բացված լինի, որ հետագա մրցումների համար ավելի լավ կարողանանք պատրաստենք։ Սպորտային համալիրը, որ 1 տասնյակից ավելի մարզաձևերի ակումբներ ունի, 1 ամիս է չի գործում, հարյուրավոր սաներ են հաճախում, որ նախապես վճարել են ու հիմա չեն կարող պարապել։ Մեկ, բարձա, հանգիստ մեր համար տենալով, ոչ մի բան պետք չի, աշխատեք արևի տակ շատ չենթակ, խնդրում եմ։ Սկզբում փակ դռների մոտ էին մարզվում, նույնիսկ մարզագույքը թույլ չեն տվել համալիրից հանել։ Օլիմպիավանի շուրջ 70 աշխատակից աշխատավարձ չի ստացել ու կատարյալ անորոշություն է։ Օլիմպիավանի տնօրեն Իշխան Սեդրակյանն էլ տեղեկություն չունի, ինչ է սպասվում իրենց։ Օլիմպիավան ունի 70 ավել աշխատակից, աշխատավարձը դե բարձր չեն ստացել, մեծ մասը Վարշավան են ապրում, դե մաքրիներն են, որ Վարշավան ապրում, խնդիրներ կա էլի։ 1 ամիս է մարզիկները, նրանց ծնողները, մարզիչները բողոքում հորդորում են, որ պետական կառույցները թույլ տան իրենց շարունակել պարապմունքներ աշխատել, բայց նրանց լսող չկա։ Մինչև այսօր չենք հասկանում, մենք 15-ին ոնց ենք մասնակցելու։ Միայն Օլիմպիավանը չէ, որ փակ է։ Փաշինյանի իշխանության դեմ պայքարող գործարարի ձեռնարկությունների դռները կապարակնքվեցին նրան ազատությունից զրկելուց հետո։ Երկու ընկերությունում էլ այս 1 ամսվա ընթացքում պետական կառավարիչներ նշանակվեցին։ Մուլտիվելնես առողջարանային համալիրն էլ անցավ քաղաքապետարանին։ Ես ասում եմ, որ Արարատ ցեմենտ գործարանը նույնպես որպես Գուլոյան, Ծառուկյան կլանի կողմից ապօրինի յուրացված գույք կվերադարձվի Հայաստանի Հանրապետությանը։ Փաշինյանը Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդին սպառնում էր ու զրկել նախընտրական քարոզարշավի օրերին։ Միջազգային լրահոսից մի քանի լուր։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նախօրեին լրագրողների հետ ճեպազրույցում կարծիք է հայտնել, որ Իրանի հետ պատերազմը շուտով կավարտվի, ավելացնելով, թե իրանական զինված ուժերը որոշ զինատեսակների առնչությամբ խնդիրների են բախվել, հայտնում է Reuters գործակալությունը։ Մինչ այդ Reuters-ը ավելի վաղ հաղորդել էր, որ ԱՄՆ բանակը Իրանի դեմ պատերազմի 5 ամիսների ընթացքում սպառել է բարձր ճշգրտության հեռահար հրթիռների պաշարների զգալի մասը։ Այս թեմայով լրագրողի հարցին Թրամփն արձագանքել է, որ որոշ տեսակի հզոր զինամթերք նահանգներն ունի անսահմանափակ քանակով, որոշ տեսակների պաշարներն ավելի սուղ են։ Նրա խոսքով ամերիկյան պաշտպանական արտադրության ընկերությունները նոր գործարաններ են կառուցում։ Պատերազմը մինչդեռ շարունակվում է։ Սաուդյան Արաբիայի հարավում Եմենի հութիների հարձակման հետևանքով 11 խաղաղ բնակիչ է վիրավորվել, Reuters-ի փոխանցմամբ այս մասին հայտնել է Թագավորության զինուժի ներկայացուցիչը։ Հութիները նաև ի պաշտպանություն Իրանի արդեն 2 շաբաթ փակ են պահում Կարմիր եւ Արաբական ծովերն իրար կապող նեղուցը, որը ինչպես Հորմուզի նեղուցը առանցքային առևտրական ուղի է։ Ուկրաինական անօդաչուների հարձակման հետևանքով Եկատերինբուրգում հրդեհ է բռնկվել Wildberries-ի լոգիստիկ կենտրոնում։ Ընկերությունը հայտնել է, որ հարձակման պահին աշխատակիցներն արդեն տարհանված էին, տուժածներ չկան։ Սա վերջին շաբաթներին Wildberries-ի պահեստների վրա հերթական հարձակումն է։ Ուկրաինան պնդում է, որ այդ լոգիստիկ կենտրոնները օգտագործվում են ռուսական բանակի մատակարարումների համար, մինչդեռ Wildberries-ը հերքում է այդ պնդումները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ անցած գիշեր երկրի տարբեր շրջաններում, ինչպես նաև բռնակցված Ղրիմի եւ Սև ծովի վրա ընդհանուր առմամբ խոցվել է 203 ուկրաինական անօդաչու։
Լիտվայի պաշտպանության նախարարը իդեպ այսօր հայտարարել է, որ հնարավոր է Ռուսաստանը Բալթյան տարածաշրջանի կարևոր ենթակառուցվածքների վրա հարձակումներ գործի օգտագործելով խոցված ուկրաինական անօդաչու թռչող սարքեր, փորձելով այս կերպ վնասել Կիևի հեղինակությանը եւ թուլացնել ՆԱՏՕ-ի աջակցությունը Ուկրաինային։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, նորություններին հետևեք azatutun.am կայքեջում եւ սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը եթերում կլինի երկուշաբթի ժամը 8-ին։ Հաջողություն։